Բարև ձեզ, ես Աշոտ Նալբանդյանն եմ, Իմանու Սիլվա Աղաջանյանը, Գուսևա Սվետլանա, 10 տարեկան, ապրում եմ Շուշի։ Ես Կարինե Ավետիսյանն եմ, Տող գյուղից, սովորում եմ Վիգեն Գրիգորյանի անվան միջնակարգ դպրոցում, 7-րդ դասարան։ Որ մեր գյուղում կրակում էին, հայրիկս ինձ ասաց, որ պիտի գնանք Երևան, մենք գնացինք Երևան մեր բարեկամի տանը մնաց, հետո մեզ բերեցին ստեղ։ Ես դպրոց չեմ գնացել, ինչ պատերազմ սկսել է։ Վաբշե տրիներից եմ շատ կարոտել, դպրոցից մեր ուսուցիչներին, դպրոցը։ Դպրոցում ես ֆիզկուլտուրայի քարտուս տասել, միշտ որ դասանցիներով տղաներով վազում ենք, մեր վիտեղ ես եմ բռում։ Պետք է սովորենք վեր լավ մարդ դառնանք, վեր մտցանանք լավ մասնագիտություն ունենանք։ Դպրոցը շատ սիրուն էր, մեր դասարանում կար 35 հոգի։ Ասկոկեքը տվալն շկոլի պեն, ակուշկեքավոր էտ, ակուշկեքը կամուչ մենք, դասարաների աթոր, գրատախտակ պեն լող կավուչ։ Շիշույն մնացալըն մամաս, պապաս, մինգել մի ատ կուչի շոնոնին, շոնս։ Գնամ գրկեմ, ասեմ արի մեր կողքը, հիմա ինքը պադվալում է, իրան հիմա տենց շատ վտանք չի սպառնում, որ խփեն իրան չի կպնելու, բայց դե կապ չունի, կարող է մեկ էլ նենց ասկոլ կամբանը խփի, ծակի կպնի։ Երազում եմ հիմա տեսնել իմ հայրիկիս, միայն հետ։ Posso mettere? Ciao.